Կասեմ քեզ մի բառով սիրելի վիվարով Չեմ գնա ես փաս, եթե ինձ մի հատ տաս տաս Տուս տաս, հույս տաս, ու մի քիչ էլ փող տաս Ու մի քիչ էլ փող տաս? Այո! Իշխանի? Հես ի՞նչ եղել, հես ո՞վ ա ծեծել քեզ Մեր դասարանի լոշտը Ձեր դասարանի լոշտը Քեզ ինչի համար է ծեծել, դու ոչ մի բան չէիր անում, ինքը ծեծեց Հա, ասեցի բարև, լոշտ, եկավ վրես հարձակվեց ու սկսեց ծեծել Այն հատ լոշտի ականջները ձգ են կելի արելի Հլը մի րոպե Իշխան, դու լրիվ ձուկ ես Դու ոնց ես պատկերացնում, ես պետքա գնամ 17 տարեկան երեխու ականջները ձգեմ ու ծեծեմ իրան, հա Ինչա թե դու քո հարցերը չես կարողանում ինքնուրույն լուծես Կամ էդ ինչ ասելու բանը, ով ա լոշտին դեմերեսին ասում լոշտ, հա արա Վելո ջան, կաները սիրոք ես չգիտեի, որ դու երեխուն չես ծեծել Սարուս բերեմ դնես բոշկեքի Սարուսը դիր ուղեղիտ, մուշ է Մեծ մարդ ես, գոնե բեղերիցը տամաչի Եկաս չեկաս բրուսլի դեմքը վարձակվում ես վերես որինչ, չես կարում հարցնես ինչ ա եղել Մարդ պիտի մինիմում անուղեղ լինի էլի, որ մտածի Ֆելոնա իր աղբոր տղու վրա ձերկ բարձրացրել Ու ով ա ուղեղից խոսում Մարդ Ում գլխի կափարիչը ումն մեկը բացել ա ու քելքս ես գթալով կերել ա գոնե դու սուս մնա Մուշեղ ասեմ որ շատ սխալ կարծիք ունես Արսենի մասին իր քելքը ոչ մեկը չի կերել ու ոչ էլ ախորժակ ունի ուտելու իսկ այ քո գլուխը ես կհամեմատեմ Սիսյանի հերավոր գյուղերից մեկի դպրոցի հետ դատարկություն Տենում ես իշխանիք, այս ենց, որ ձեն չես անում, սես գլուխը ծարկում են տաբուրետկա, հելնում նստում են գլխիտ Բայց ոչ ինչ, ես սրանց հետ հել հետո կխոսամ, իսկ միջև է թեսա կնանք տենակ էտ լոշտով ա, որ կեզ բանը ասե Դա ավելի մուշ է, ու դու երեխա չես կարող ես արկես մի կաթիլ մեղրի պատմությունը Վելո ինչ մի կաթիլ մեղր, ես այդ լոշտի ակաշներն ենց եմ ձգելու սարկեմ խաշի տարել կա Բարև լիջան, ոնց ես? Բարև շեֆ, լավ եմ Նա ինչ սիրուն նվեր եմ քո համար կարել Իմ համար? Լիջան, ինչի ես նեղություն քաշել, պետք չէր Խնդրում եմ, առանց ավելորդ հարցեր տալու, մտի հանդերձրան ու փորձի տեղի Լիլ Հա? Բայց ոնց է մի քիչ երկար ա, գիտես? Տեսագամ չափերը վերցնեմ, որ կարճացնեմ Նա երկար ա Վել, սենց լավ ա Հա, շատ լավ ա Իսկ սենց Ապրես լիջան, շատ լավ նա Տաթև ջան, ես իշ լավ ես լացում, ես իշ բնական Արդ է լավ էլի թատերական կրթություն ունենալը, Ստանիսլավսկի նստեղն էր կասեր վեյրյու, վեյրյու Հուբեն խնդրում եմ գնա աստեղաց հավասարչումը Ես ոնց որ լեզուց շատ է, հա երկար էլ Կարող եք կդրեմ դնեմ մենյուի մեջ Հուբեն, ասում եմ գնա աստեղից հավեսըդ չունեմ Կես պետք եմ դու գնա Գնա ստեղից Ես էլ չեմ խաղում, հա, բավջի Լավ, որտեղից փող չարեմ ես Ողտակ թե սիրեխնա Վելո, չուն է Բայց ինչ գիտես ինչ եմ հարցնում, որ միանգամից ասում ես չունեմ
ու իբր ինչ էիր հարցնում ուշեղ։ Հեչ, ուզում էի հարցնեի տենա ինքնասիրություն ունես թե չէ, այն է պարզվեց, որ չունես։ Ուշեղ, ես շատ լավ գիտեմ դու ինչ էիր ուզում, էլի փող էիր ուզում։ Այմարդ, ես զարմանում եմ, առավոտ կարող զարթնում ես ու մտածում ես որտեղից փող չարես, է գնա աշխատի։ Պապ, ես գնացի դասի, չես մոռացել, չէ՞ խոստման մասին։ Իշխանի ջան, քո պապան շատ պունկտուալ մարդ է, ու երբեք իր խոստումների մասին չի մոռանում, չէ՞ ուշեղ։ Այսինքն հեծանիվս կառնես։ Հա, դու միչև գնաս դասի գաս, հեծանիվդ այս սենյակում կանգնած կլինի։ Մերսի պապ ջան։ Խնդրեմ բալես, խնդրեմ։ Հեչ, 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 բոլես, ուշադրություն մի դարձում։ Բելո, ես կո տեղը լինի, հեչ հեն այի, որ երեխենը տեղա, կա տայց ես մուշեղը բեղերը կծրեի։ Ադե արս, մենք ուղակի երդվել ենք, որ երեխումոտ մուշեղին ոչ մի բան չենք ասելու։ Հա, ու ինքնել արետից օգտվում ա։ Արս, մուշեղին պետք չի ոչ մի բան անել, ես կյանքը մուշեղին ամեն օր ապտակում ա։ Այ եթե այսօրվա մեջ ինքը չկարողացավ էդ հեծանի վճարի, այդ ժամանակ կտենաք, թե ոնց ա կյանքը մուշեղին ոչ թե ապտակում, այլ քացով ծեծում։ Դե քեզ տենամ, մուշեղ տղա, տենամ ոնց ես մի օրում հեծանի վորինելու։ Լավ ա, դեմքից չխփեց, թե չէ այսօր չէի կարողանալու Լիլիթին առաջարկություն անել։ Ի՞նչ առաջարկություն, գործնական։ Չէ, սիրային։ Բա Տաթևը։ Արա, ճիշտ ես ասում, մարդ, բա Տաթևը, ախր Տաթևն էլ պետք այդ պատմական պահին ներկա լինի։ Դրա համար էլ հենց սրճարանում էլ կկազմակերպեմ առաջարկությունս։ Ապես արշան, շատ լավ դիտվեց, իրենց գնացում։ Բերո, ես ուրիշ բան էի ուզում ասեի, բա Տաթևի ու քո հարաբերությունները։ Պոպուշյան, ես ի՞նչ լավ եղանակա այսօր մեր սրճարանում, ոնց հասկանում եմ տեղում նրա լինելու թեյավճարների տեսքով։ Դավայ, անցի գործի, անցի, այնեն է հաշիվ եմ ուզում, այնեն է հաշիվ եմ Ռուբջան, այսօր երեկոյան շատ կարևոր գործնական հանդիպում ունեմ, ուզում եմ ստեղ սրճարանում սեղան ամրագրեմ, հնարավոր է։ Ֆելո ջան, մի երկրում, որտեղ բանկերը տրամադրում են ամուսնական ու թաղման վարկեր, այդ երկրում ամեն ինչ հնարավոր է։ Հնասա տենեմ ինչ ա՞տ ծավը տալում։ Ոնց ա աշխարհի ամենատաղանդավոր դիզայները։ Դե ոնց պետք ա լինի, երբ նրա կողքին աշխարհի ամենահոգատար ղեկավարն ա։ Շատ երջանիկ։ Գործը ինքան շատ ա, որ բան չեմ հասցնում։ Լիլի ջան, եթե չես հասցնում, կարող ենք նոր աշխատողներ վերցնել։ Չէ, Ֆել ջան, միշտ ապի, փողերը դեռ խնայի, առանց այդ էլ դու շատ մեծ ներդրում ես արել այս գործի մեջ։ Հանգիստեղի, ես ամեն ինչ կհասցնեմ։ Դե եթե ամեն ինչ կհասցնես, ուրեմն համոզված եմ, որ մինչև ժամ 8-ը գործերդ վերջացրած կլինես, որովհետև ժամ 8-ին սրճարանում շատ կարևոր գործնական հանդիպում ունենք։ Եղավ, Ֆել ջան, ուղիղ 8-ին ես կլինեմ սրճարան։ Լիլի ջան, մինչև ընթրիքին հասնելը, ես քո համար փոքր նվեր եմ պատրաստել, ուզում եմ հանձնեմ քեզ։ Ոայ, Ֆել ջան, ինչ լավն ա, Ֆել։ Հելեն այս ազում են։ Աբա ոնց։ Շատ սիրուն ա, Ֆել ջան, սա իմ համար ոչ թե փոքր, այլ շատ մեծ նվեր ա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ռուբեն, պաստորեն ես ճիշտ էի հասկացել, Ֆելոն ու Լիլիթը միասին են։ Այ Տաթև ջան, ես գործնական հանդիպումը Ֆելոյի բարերն եմ ասում քեզ, անկեղծ։ Ֆելոն էլ գործնական նվերն էր մատուցում, հա։ Նվեր է էլի, հիմա չգիտեմ, կարող գործնական։ Մի խոսքով, մի քիչ էլ որ սպասես, ամեն ինչ բարձ կդառնա քո համար։ Ես էլ մեր գործընկերը։ Արձես։ Սուր ջան, ծանոթացի Լիլիթն ա գործընկերուհիս։ Ես էլ քեզ ապացուս, Տաթև ջան, ես էլ ոչ շվեդյան չի, որ իրեքով ռոմանտիկ ընթրիք անեն, ցավը տանը, գործնական հանդիպում ա։ Լիլիթ ջան, Սուրենն էլ մեր նոր գործընկերն ա, շատ մեծ ներդրում պետք ա անի մեր բիզնեսի մեջ։ Հաճելի ա։ Ըստի Սուր ջան։ Դե, սկսի, մենք քեզ լսում ենք։ She does.
first time that she really done me. Իլիաս, ուզում եմ, որ դու դառնաս իմ կուզենայի ասեի կինը, բայց դեռ շուտ է, ընկերուհին, համաձայն ես? Don't let me down. Համաձայն եմ. Շատ լավն է ձեր գիտարը։ Դուք էլ կարող եք շարունակել։ Մատը թերախոսի ձենը անջատի ու թող քնենք։ Չեմ կարող օպար խաղս սկիզբ կմնա։ Մեզ չի տխրում քո խաղը, անջատի է թերախոսը։ Այս աշխարհն էլ անցնեմ կանջատեմ։ Ինչո՞ւ դու այդ աշխարհն էլ անցնես, կարող է քեզ ուղարկեմ այն աշխարհ։ Ձենը անջատի կամ էլ ականջակալներով խաղա։ Ականջակալ չունեմ։ Իշխանիկ, վերջին անգամ եմ ասում քեզ։ Եթե միատար է թերախոսի ձայնը լսվեց, քո լացի ձայնն է լսվելու։ Եկանա հորը ծոցելստի խաղա։ Ինչ հասկացա։ Ինչ ա եղել բոլես։ Օպան ու Արսենը ասացին, որ կգնաս հորդ կողքը կգնես։ Ինչ հասկացա։ Հեսա ես սրանց ոչ թե սենյակից եմ դուրս շպրտելու, այլ պատոնից։ Սետ, բայդ ունների հետ գորս չունես։ Լիլ։ Բայ, պենչո, պրիվետ։ Հոնց ես կյանքս, ինչպես միշտ նվեր ունես։ Վելո, ես արդեն փոշմանում եմ, որ մենք ընկերություն ենք անում։ Հոնց փոշմանում եմ։ Դու ուրիշ տղայ ես, հանդիպել։ Տղայի չէ, պապիկ։ Ձմեր պապիկ, ով որ ամեն օր ինձ նվերներ ա բերում։ Ֆելջան, ինձ իհարկե շատ հաճելի ա քո ուշադրությունը, բայց մի քիչ փողերդ խնայի։ Լիլջան, փողը ձերքի կեղտա, իսկ այն ինչ որ ես քո համար բերել եմ, մաքրում ա յուրաքանչյուր տեսակի կեղտ։ Բարո բայելես։ Հայդե, մի հատ էլ անակնկալ ունես։ Այսօր երեկոյան քեզ տանում եմ մեր տուն, մերոնց հետ ծանոթացնում։ Լուրջ Ֆել, դե պատմի ձերոնցից ով ինչ ա սիրում, որ ես դատարկ ձեռքով չգամ։ Հա, եթե ուզում ես մերոնց լավ ներկայանաս, ուրեմն սկսեմ մուշեղից։ Ու էս են արտասահմանցի տուրիստները տվեցին։ Կարող եմ իմանալ ինչ փոքր։ 100 ֆունտ ստերլինգ։ Մեծ փողա։ Դոջե հազարը ջան, էս ֆունտ ստերլինգ էս մի քանի տարիա շրջանառությունից դուրս է եկել արդեն էլի։ Որ են այդ աֆերիստները։ Հենց որ գնացին։ Ո՞նց են քեզ խապել է։ Այս վատ փողա։ Հա։ 100 ֆունտ ստերլինգ։ Իսկ ի՞նչ է դες բալանսին կետ աշխատել։ Ինձ թվում է սրա ուղեղը ավելի շուտ շրջանառությունից դուրս կգա, քան անգլիական ֆունտ ստերլինգը։ Բարև Ռուբ։ Եվ բարև Տաթև ջան, ես ի՞նչ ճամրուկային տրամադրություն ես գնում ես հանգստանալու։ Չէ։ Աշխատանքից եմ դուրս գալիս։ Հլը մի րոպե, բայց քո 63-ը լրացել ա, որ անցնում ես թոշակի։ Ռուբեն, համբերությունս է լրացել։ Երեկվա միջադեպից հետո որոշել եմ ընդմիշտ գնալ Երևանից։ Լավ էլի Տաթև ջան, ես էլ գիտեի դու Ղարաբաղցի ես։ Դենց էլ կա։ Չէ, Ղարաբաղցիները երբեք չեն հանձնվում։ Ես քո տերն էլ միջև վերջ կպայքարեի Ֆելոյի սիրո համար, իսկ դու թողում գնում ես։ Тебе звонят, Рубен. Կները զանգում են։ Տիկին Տամառնա։ Հա, Տիկին Տամառնա։ Ռուբեն,
Տաթևը դուրս է գալիս աշխատանքից, այդ իսկ պատճառով ես քեզ նշանակում եմ սրճարանի ժամանակավոր տնորեն։ Մանրամասները հետո կքննարկենք։ Լավ, ծավալ տանը։ Տաթը ջան, չնայած ճիշտ ես անում, որ գնում ես։ Մարդ պետք է մի քիչ ինքնասիրություն ունենա, էլի, որ այդ ամեն ինչի վրա աչք փակի, հասկանում ես։ Առաջարկում գնաս։ Ընդեղ հանգիստ քո համար կապրես, էլի։ Ռուբեն ջան, դու հանգիստ եղի։ Ես արդեն իմ որոշումը կայացրել եմ։ Այնպես որ մնաս բարով ու շնորհավորում եմ նոր պաշտոնի կապակցությամբ։ Մերսի տատը ջան, հաջողություն, բարի ճամփաց ավը տանը։ Ո՞նց ես տնորեն եմ իմը։ Ջան, ջան, ջան։ Բարև Տաթև։ Բարև Լիլիթ ջան։ Ես չլինի մի ճամփրուկ շոր ես բերել, որ ձևափոխեմ։ Չէ, ուղղակի այսօր գնում եմ Ղարաբաղ, էլ հետ չեմ գալու, ասացի կամ քեզ հաջողություն մաղթեմ։ Գնում ես, բայց ի՞նչն է պատճառը Տաթև։ Ֆելոն։ Ես իհարկե չէի ուզի երբեք քեզ այս մասին ասել, բայց քանի որ դու շատ լավ մարդ ես, ես կարծում եմ, որ դու արժանի ես երջանիկ լինելու։ Ճիշտ ասած չեմ հասկանում, ինչի մասին է խոսքը։ Լիլկը, հիշես, ես քեզ պատմում եմ մի տղայի մասին, ում սիրահարված եմ, ու ով 2 տարի անընդմեջ իմ հետևից ընկած էր ու ես արհամարում էի իրան։ Այդ Ֆելոնը։ Ուղղակի երեք իմ աչքի առաջ կատարվածից հետո ես որոշեցի վերջնականապես հեռանամ իր կյանքից։ Ու քանի որ դու լավն ես, ես իմ պարտքն եմ համարում քեզ ասել դրա մասին։ Լիլ, չգիտեմ, գուցե Ֆելոն դեռ ինձ է սիրում, ու մենակ այդ պատճառը, որ հիմա քո այդ ընկերությունը անում ինձ մոռանալու համար, չգիտեմ։ Շատ ավելի լավ, Տաթև ջան։ Եթե Ֆելոն ուզում է քեզ մոռանա, ապա ես մեծ սիրով նրան այդ հարցում կօգնեմ։ Այսինքն, քո համար մեկ Ֆելոն քեզ սիրում է, թե չէ։ Ինչ սիրո մասին է խոսքը գնում, Տաթև։ Ինձ բավական է այն, որ Ֆելոն կայացած տղամարդը, հաջողակ բիզնեսմեն և շատ հոգատար ընկեր։ Սերներ ընթացքում կծնվի։ Լիլիթ, ես չէի մտածում, որ դու կարաս կյանքի ամենակարևոր հարցին սենց մակերեսորեն վերաբերվել։ Տաթև, դու 2 տարի հնարավորություն ես ունեցել իմ կարգավիճակում լինել, բայց Ֆելոն չես գնահատել ու կորցրել ես նրան։ Իսկ ես իրան բաց չեմ թողնի, թեկուզ առանց սիրո։ Իսկ հիմա հաջողություն։ Ֆելոյի գնացքը բաց թողնելուց հետո նայ որ Ղարաբաղի գնացքից չուշանաս։ Ապրեք, տղեք ջան, շնորհակալություն։ Ես ինչ արշիվա։ Պիցա է։ Նստիկ ասեմ, միշտ։ Ժողովուրդ, քանի որ բոլորս հավաքվել ենք, ուզում եմ ձեզ ներկայացնեմ Լիլիթին։ Ճիշտ է, դուք իրան ճանաչում եք որպես իմ գործընկերուհի, բայց մի օր առաջ մեր հարաբերությունները վերափոխվեցին անձնականի։ Եվ այժմ Լիլիթը իմ ընկերուհին է։ Բարև ձեզ, քանի որ ես առաջին անգամ եմ գալիս ձեր տուն, որոշեցի դատարկ ձեռքով չգալ և ձեր բոլորի համար նվերներ եմ բերել։ Իշխանիկ, ես գիտեմ, որ դու գիշերները հեռախոսով խաղալու սովորություն ունես, դրա համար ես որոշեցի բերել քո համար ականջակալներ, որ դու հանգիստ խաղաս, համել Հոպարն ու Արսենը հանգիստ քնեն։ Ոխ, ես ինչ լավն է։ Մուշեղ, ճիշտ ասած շատ եմ մտածել քո համար ինչ նվեր գնեմ ու ի վերջո որոշեցի, որ ամենաճիշտը կլինի նվերի գումարը տալ, որ դու քո սրտով ընտրես։
Հելը տենամ էլի մուշեք։ Եյ, հանգստոցում է։ Արսեն, իսկ ես բերեցի ժամացույց, որովհետև գիտեմ, որ շատ ես սիրում։ Վայ, Լիլիթյան, շատ շնորհակալ եմ։ Մերսի։ Ես սիրունա, ինչ արժի։ Իսկ ես, Լիկա ջան, կոշիկներ եմ նվիրում, հուսով եմ դուրդ շատ կգա։ Վայ, մերսի Լիլի ջան, դու շատ բարի ես։ Լիլիթյան, Տաթև, իսկ քանի որ դու մեր մեջի միակ աղջիկն ես, ով դեռ իր կեսին չի գտել, քեզ որոշեցի բերել բարձ, ֆելիկս։ Մաղթում եմ քեզ, որ ինչքան հնարավոր է շուտ հանդիպես քո կեսին և միասին այս բարձին ծերանաք։ Լավ ժողովուրդ, առաջարկում եմ ծայրանքցանք ու նշենք ես լավիքը։ Հել եք, վեր կացեք, իշխանիք ճան, արի օգնի վեր տեղանը կաշենքին։ Լսի, հասկանում ես ատ լիլիցը, բոլորին իրանվերներով առավ, անգամ իմ մոտիկ ընկերուհին, այդ կոշիկները տեսնելուց հետո ինձ մոռացավ։ Հասկանում ես, ինձ մոռացավ։ Դա այդ դերձակը, լավ էլ սախին չափուձև էր արել, գիտեր ում ինչ պետք է նվիրի, որ սիրտը շահի։ Ու ինձ, բարձ է նվիրում, ինձ։ Դատր ճան, բայց հասկանում ես դիլիթ հետ կան էլ վատ աղջիկ չէ էլի, ինկե ես նորմալ աղջիկա էլի, դու իզուր ես սիրան մեղադրում, հասկանում ես։ Այլ Լեոպոլդ, ես քեզ էլ առել, հա մի հատ բաբաչկայով։ Չէ, դատր ճան, ես ինչ տեղ ես իզտել, ինչ ես կեզ մետ բաբաշկով կդավաճանեի ծավը տալ եմ։ Պաստոր են, Հուբեն, ում հետ եմ նստաց խմում։ Պոտնի դրուս ես դու, Հուբեն։ Չէ ասկացես, իս դրիլը մելշնիքի, թե, իչ ես մետ բաբրշկով իրանք դավաճան էի։ Այդ պինջակի համար ասեր կասեի, հա, շալվարիս համար ասեր կասեի, հա, վատը չի էրում, հասկանում ես։ Միքինկը սիպեր պարը։